документ достал за импечатку, и естественно, его сканили, и сделали импечатку. Эмпес вот ужуга мяйн мэнке, мяйн мэн. Ценовнеря, канайк, ереханеря, урманацели на разценовнери. Ездет мяйн норцуце и талис, и хайки зармухим торникас. Это хатм кипцы. Երեք նստա դասագրեմ, երկրորդ դասանի երեք հայ, տեսեք ինչ ագրեմ, ամբողջը չէ միայն հայք, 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 ասպեմ ման մայն չէ սա, եթե տանը մարդ չի լինում, ինչ որ շարժում ասպատ, կարողա հայք է, կարողա հայք է, եկավ, ես էլ այդա երեխան չի, հա, կրոչ երեխանը, բայց նրանք ում երեխաները սպասում են իրաց ծնողների։ Հարցնանում եմ, որ ես թե Վալոդի Ավետիսյան, թե Շանթ Հարությունյանի և տղաների գործ իրարից չեմ տաղանջակում, որ դրանք բոլորն էլ քաղ բանտարկյալներ են, և հատկանշական այս երկու գործերում էլ այն է, որ մինչև դատական վճիռը օրինական հա ուժի մեջ մտնելը կամ մինչև դատական պրոցես ընթանալը ինքնին, արդեն նախապես վճիռը վճիռված է։ Եվ այդ վճիռը քաղաքական գերագույն, ասենք Հայաստանում այսօր բռնազավթած իշխանություն արդեն վճիռը կայացրել է։ Այսինքն երբ որ մենք Վալոդի Ավետիսյանի դեպքում ժամանակին ասում ենք, որ սա հրանգ է, սա կոնկրետ հրանգ է իր մեկուսացնելու, ապա Շանթ Հարությունյանի դեպքում Սերժ Սարգսյանը արդեն գտնվելով Ամերիկայում հստակ այդ հրանգը տվել, այսինքն բացահայտ ասել, որ Շանթ Հարությունյանը եւ տղաները մածագործներ են, խուլիգաններ են, այսինքն Սերժ Սարգսյանը նախ խախտել է ամեղության կանխարգածը, որ մինչեւ դատարանի վճիռը չլինի, ոչ մեկ իրավունք չունի մարդուն այդպես անվանել, բայց Սերժ Սարգսյանը Ամերիկայում հանդիսանում էր ոչ թե սովորական քաղաքացի, որը կարող էր այդ բրիպակ ասածը թույլ տալ, դա կոնկրետ հրանգ էր, որ ժամանակին տվել է, ուղղակի այդ հրանգը ինքը վերահաստատեց։ Եվ ինչպես Շանթ Հարությունյան էր ասում, 90% այսօր բանտերում գտնվող մարդկանց անմեղ մարդիկ են, այսինքն բանտերում գտնվող 90%-ը, այլ հազարավոր մարդիկ այսօր Հայաստանում քաղաք բանտարկյալ են։ Մենք հիշում ենք այս տղաների անունը, որտեղ նրանց անունները շատ հեշտ է տալը որպես քաղաք բանտարկյալ, աշխարհում մեկ նրանք ճանաչված են որպես քաղաք բանտարկյալ։ Այնպես որ թե այստեղ կան մարդիկ, ովքեր ունեն բարեկամներ, որ գտնվում են բանտերում, ճաղերի ետևում, եւ իրենց տվել են անարդար վճիռները եւ անարդար երկար ժամանակով են նրանց բանտը ստացել, խնդրում եմ ասեք, մենք նրանց չենք անտեսում, նրանց անունները չտալով, բայց նրանք հազարավոր են։ Այնպես որ մենք պահանջում ենք ազատություն բոլոր քաղբանտարկյալների, քաղբանտարկյալների ազատությունը ես կսվում Հայաստանի ազատությունը, Հայաստանի անկախությունը, Հայաստանի անկախությունը մանավակ օտար երկրի կառավարությունից, այս դեպքում մենք իհարկե խոսում ենք Ռուսաստանի կայսության կառավարությունից։ Ինչպես Հայաստանում մենք հասկանում ենք, որ կառավարական լծակները զավթել են Սերժ Սարգսյան եւ այլները 91 թվականից ի վեր, ես ինչ-անց, երբ որ խոսում եմ առնի մարդկերի մասին, կբացատրեմ թե ինչու են մեր բոլոր երեք նախագահների, մեր, ես ասում եմ, որ նրանք աշխարհում ճանաչված են որպես նախագահ, իրական նախագահ չեն, որևէ ձևով ինչ չեն ներկայացել երբեք, որ մեր երեք նախագահները եղել են ստալինիստ, լենինիստ, այսինքն մենք ունեցել ենք միայն եւ միայն ստալինիստ, լենինիստ նախագահներ։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ ինչպես այստեղ են զարթված կառավարական լծակները նման մարդկանցով, նույն բաներ կատարում է Ռուսաստանի, Ռուսաստանում, որևէ ձևով սկսվել էր նոյեմբերի 5-ի, ժամը 5-ից արդեն սկսվել էր, սա այս մնացած ամբողջ երևույթը ապացուցում է նոյեմբերի 5-ի սադրանքի էությունը։ Եթե այդ սադրանքը չլիներ, խաղաղ կերպով կհարթեր, հա, ձեր միջոցառումը։ Նման երկրում մեր նմանների յարթերը խաղաղ ձևի չեն կառավարվում, որովհետև թույլ չեն տա։ Եթե նոյեմբերի 5-ին խաղաղ ավարտվեր, դա կլիներ նոյեմբերի 6-ին, 8-ին կամ դեկտեմբերի 5-ին, չգիտեմ, բայց որ ինչ-որտեղ վստահ չենք, որ նման մարդկանց այսօր այդ 15 հոգին, որ դատվում են, նրանց հյարդերը խաղաղ չի լինի սարասնը։ Սակայն տեսնելով, որ սկսել է Շահենը պայքարել հորգիցը տանել, միգուցե հենց այդ պատճառով, նաև Շանթին վախեցնելու, ուտելու պատճառով որոշեցին, որ անպայման Շահենի վրա ուղղակի ներկայացնեն։
Եչեք պատկերացնում, որ կանցին նրանց անբարոյականության սահմանը այնքան, որ նրանք ազատազրկող պահանջել Շահենին։ Դեռ հույսին ենք, որ միգուցե չազատազրկեն նրան, բայց այս ամբողջ պատմությունը գուցե միտված է նրան, որ դրեցնեն այն փաստը, որ տղաների շատ մեծ հոգվածներ են, մեծ տարիներ են աշխատելված։ Եվ այսինքն, երբ որ հասկացությունը տեսնի, որ Շահենին կողմից մի փոքր այդ մարդկությունը կանցի եւ այն փաստը, որ տղաներին մեծ մասը ակամա, այսօր թե վաղը, անազատությունը, անարդարությունը բոլորի դրանը չոքելու է։ Եվ այսօր պետք է պայքարեն բոլորը։ Ես բոլոր հարազատների անունից շնորհակալություն եմ հայտնում այստեղ ներկա գտնվողներին եւ ասում, որ մենք ենք պայքարելու։